63-ն են, պլանայինն է 68։ Քանդված ասֆալտ բետոնյա ծածկույթ 179, վերականգնված 78 քառակուսի մետր։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալ եմ, երկար լույս։ Հարգելի պարոն քաղաքապետ, ունեցել ենք 155 վթարին վերականգնվել է 100%-ով։ Մայրաքաղաքում տեղադրվել են ընդհանուր հաշվով 229 LED լուսատու։ Պարոն քաղաքապետ, զեկուցում եմ, որ արտաքին լուսավորության ցանցի վերազինումը շարունակվում է եւ միայն ընթացիկ տարում փոխարինել ենք 18000 մետր մալուխ։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալ եմ, Յասմը։ Պարոն քաղաքապետ, մայրաքաղաքում 24/7 գրաֆիկով իրականացվել է ընդհանուր 11519 աղբամանների սպասարկում՝ ցերեկային, գիշերային, միաժամանակ թե ցերեկային, թե գիշերային, ինչպես նաև օրական 4 անգամ և ըստ անհրաժեշտության աղբահանության աշխատանքներ։ Բացի այդ, ամենօրյա գրաֆիկով իրականացվել է վարձակալական հիմունքներով տրամադրված 207 աղբամանների սպասարկումը։ Մայրաքաղաքի փողոցների մաքրությունը վեցօրյա գրաֆիկով երկու հերթափոխով իրականացրել են 316 սանմաքրման աշխատակիցներ, որը կազմում է գրանցված աշխատակիցների 89%-ը։ Մնացած 11% աշխատակիցները գտնվում են ժամանակավոր անաշխատունակության և արձակուրդի մեջ։ Փողոցների մաքրությունը իրականացվել է Բելառուս տեսակի 5, Կաթ տեսակի 2 տրակտորներով, 8 ինքնաթափ մեքենաներով, ինչպես նաև Կերխեր փոշեկուլ մեքենաներով 416 կիլոմետր տարածքում, իսկ ԿԱՄԱԶ փոշեկուլներով 489 կիլոմետր տարածքում իրականացվել են մաքրման աշխատանքներ։ Նշեմ, որ նախորդ շաբաթ Վիոլա ջուրի ընկերության կողմից Մալաթիա, Սեբաստիա և Շենգավիթ վարչական շրջաններում գտնվող 30 դիտահորից դուրս բերված աղբը հեռացվել է համայնքային հիմնարկի աշխատակիցների կողմից և տարածքը բերվել է պատշաճ տեսքի։ Այսքանը։ Շնորհակալ եմ։ Ավտոբուս։ Պարոն քաղաքապետ, հաշվետու ժամանակահատվածում 76 երթուղիներում սպասարկել է ընդհանուր թվով 14073 միավոր շարժակազմ, կատարողական 100%։ Պարոն քաղաքապետ, զեկուցում եմ սպասարկման ենթակա ավտոբուսների քանակի վերաբերյալ՝ ընդհանուր թվով 69 միավոր անսարք, որից Ման մակնիշի 87 միավորից 3 միավոր, Ժոնգթունգ մակնիշի 562 միավորից 30 միավոր, Հայգեր մակնիշի 103 միավորից 20 միավոր, փոքր դասի միկրոավտոբուս 100 միավորից 16 միավոր։ Այսքանը, շնորհակալություն։ Պարոն Կիրակոսյան, հաջորդ նիստին կներկայացնեք ֆինանսական ձեր հաշվարկները այս տարվա ծախսերի և նաև կբացատրեք հավելյալ ֆինանսական միջոցները ինչի համար են հարկավոր, ինչն է սխալ հաշվարկվել կամ եթե սխալ չի հաշվարկվել, ամբողջական խնդրում եմ կներկայացնեք հաջորդ ամսվա ընթացքում, հաջորդ շաբաթվա ընթացքում։ Երկրորդը, այն մոտավորապես բացարձակապես վարորդների հավաքագրման պրոցեսին ներգրավվածության բացակայությունը անընդունելի է, և մենք արդեն իսկ քննարկել ենք պարոն Գրիգորյանի հետ, և հուսով եմ այն անձնակազմը, որը ձեզ պետք է հանձնենք հավաքագրման պրոցեսը գրագետ և ճիշտ հունի վրա դնելու, իր արդյունքները կտան, որովհետև հավաքագրումից, պարոն Կիրակոսյան, նաև կախված է արտաժամյայի վճարումները։ Ուզում եմ սա շատ հստակ և ուղիղ եթերով ասել, որովհետև չի կարող լինել մի իրավիճակ, երբ որ մենք մեր բոլոր աշխատակիցներին, մեր բոլոր վարորդներին նորմալ վճարում ենք բոլոր արտաժամյաներով, և իրանք որևէ կերպ, որևէ պրոցեսին չեն մասնակցում, մասնավորապես հավաքագրման պրոցեսին չեն աջակցում։ Եվ սա իրականում երևի թե նրանց մեղքն է, չի, սա ձեր դրվածքն է, որը առաջին օրվանից ես ասել եմ, որ անընդունելի է։ Առաջին օրվանից։ Մի ամիս հետո արդեն արդյունքները կհասկանանք, ինչ եք Պարոն քաղաքապետ, այսօրվանից հրահանգավորված է բոլոր վարորդներին։ Իսկ հաջորդ շաբաթ ձեր ֆինանսականը կբերեք և կզեկուցեք։ Էլեկտրոտրանսպորտ։ Պարոն քաղաքապետ, հաշվետու ժամանակահատվածում երթուղիներում նախատեսված պլանային քանակի համաձայն շահագործվել է թվով 1053 շարժակազմ։ Պլանային քանակը կատարվել է 100%-ով։ Այսքանը, շնորհակալություն։ Մետրոպոլիտեն։ Պարոն քաղաքապետ, հաշվետու ժամանակահատվածում գիծ է դուրս բերվել 2920 գնացք, կատարողականը 100%, շնորհակալություն։ Կառավարման տեխնոլոգիաների կենտրոն։ Պարոն քաղաքապետ, ներկայացնեմ նախորդ շաբաթվա ընթացքում